Սերժիկի եւ Քոչարյանի մաֆիան 6-7 հոգով գնում են Արկադիկի նման տղուն կանչում են, չգիտեմ, խմած են եղել, թմամուճ էդ նարկոտիկի տակ են եղել, այդ ինչի դրանք տակ են եղել, որ այդքան դուխ են արել, այդքան համարձակություն են իրենց վրա վերցրել, որ գնան Արկադիկի նման տղուն, որը իր երեխեքին Արկադիկը պաշտպանելա 43 օր կռիվատ, 42 օր կռիվատ տվե թշնամու դեմ, ցախ կյանք ապրելով սփյուռքում, բայց պատերազմի ժամանակ տղեն վերադարձելա եւ կռիվատ տվել թուրքերի դեմ, այդիշ դուխ պետի դրանք ունենա, որ այդ քայլին դիմեն։ Մի խոսքով, սիրելի ընկերներ, սրանք Քոչարյանի մաֆիան Արկադիկը բոլորին է ճանաչում։ Այդ 6-7 հոգու մեջից մի հոգին օրենքի աշխատողա, Արկադիկի խնդրանքով ես հիմա դրա անունը չեմ տալ, բայց դրան շատ տահաճանակ կան ներասպասվում, ոստիկանության աշխատողա, այդ 7 հոգու մեջից, Քոչարյանի մաֆիայի 7 հոգու մեջից մի հոգին ոստիկանության օպերա, այդ օպերը հողինա հավասարացվելու, դա ես չգիտա, քանի շուտ է թող հենց հիմա, ուղիղ եթերից հետո, տոմս առնի ու միանգամից Ադրբեջան, միանգամից Ադրբեջան թող փախնի, իրա միակ ապահով տեղը ըտեղա լինելու։ Մի խոսքով, Քոչարյանի մաֆիան Արկադիկից Աբիժնիկ 12-ին Արկադիկին կանչում են, ասում են, արի բան ենք ասում Մեսյան Էնան, Արկադիկն է իմացելա, թե խնդիր կա, կանչում են, որպեսզի գնա իրանց օգնի, Արկադիկը դուրս է գալիս եւ 7 հոգով Արկադիկին ծեծում են, ենկարքի են ծեծում, հետո էլ թուրքից են նեղանում։ 7 հոգով պատկերացնում եք, Արկադիկին մի կես ժամ ծեծում են, Արկադիկը տեղափոխվում է հիվանդանոց, փառք Աստծո, հիմա Արկադիկի իմ ընկերոջ, մեր ընկերոջ, մեր հայրենիքի պաշտպանի, մեր հերոս աղբորը կյանքին վտանգ չի սպառնում, ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ նորմալ է, եւ ծեծելուց հետո սրանք դիմում են փախուստի, մեկը փախելա Մոսկվա, M6-ը ստեղ են, 6-ը թե 5-ը, այդ 6-ից մեկը ոստիկանության օպերա, օպերա, այդ Քոչարյանի այդ 10 սովջիկները, ես որ ասում եմ միջև հիմա վխտում են համակարգը 10 սովջիկներով, ասում են չէ, դեպի լավն է դա, ես հիմա ուղիղ այդ օպերին ասում եմ, թող ինքը ուղիղ եթերից հետո, մենք արդեն մեր ընկերներով պայմանավորվել ենք, մեր ընկերներով ես հանդիպել ենք, դրանց քացու տակ են քցելու ու դրանք իմանալու են տնից անելը եւ ծեցելը ոնց աննամ, ես երթվում եմ ամբողջ սրբություններով, դրանք այդ խուժանները իմանալու են մարդուն տնից անելը ժամը 12-ին երեխեքի աչքի առաջ 7 հոգով ծեցելը ոնց ա լինում։ Դուք փախեք Ադրբեջան, քանի շուտ այդ 5-ն եք, 6-ը տեք, ձեր միակ ապահով տեղը տեղանելու, եթե դուք պատերազմի Հայաստանում չապրող հայրենասեր հայ տղուն, որը պատերազմի ժամանակ վերադարձել է Հայաստան, 42 օր պատերազմ ա տվել, պաշտպանել ա ձեր ընտանիքները, ձեր մայրերին, քույրերին, երեխեքին, դուք էլ թռել եք, դուք էլ զենքերը վեկալել եք, թռել եք, եկել եք հրապարակ ազգային ժողովի շենք եք մտել, կառավարության շենք եք մտել, Հայաստանի մեջ եք պատերազմանը, մարա, դուք էդ տղուն, արա, էդ տղու, էդ տեսակ տղուն, արա, ժամը 12-ին, այ աբիժիկներ, այ դասովչիկներ, կանչում եք, 6-7 հոգով, քացու տակ եք գցում, մահամերձ եք հաստում, արա էդ տղուն, հա, Արկադիկը, ես ուզում եմ ուղիղ եւ հստակ ասեմ, բոլորը այդ 6 հոգին եւ այդ օպերը ոստիկանության
կանգնելու են, կանգնելու են ամենադաժան, ամենադաժան պատասխանատվության առաջ, եթե միջև վաղը այդ 5-ը մեկը փախելա Մոսկվա, այդ 5 հոգին, այդ 5 հոգին չարժանացավ, չարժանացավ միջև ժամը 3-ը, չարժանացավ օրենքի ուշադրության կենտրոնում, ժամը 3-ից 1 րոպեից հետո արժանանալու է Արկադիկի ընկերների ուշադրության կենտրոնում, ու հավատացած եղեք, այդ 10 ովչիկներ Արկադիկի ընկերներից ձեզ, անկար Արկադիկի ընկերներից ձեզ ոչ մեկ չի փրկելու։ Դուք եթե ձեր եք բարձրացնում ձեր ընտանիքը պաշտպանողի վրա, թուրք սպանողի վրա, 42 օր պատերազմում մասնակցած, ես ասում եմ, սիրելի ընկերներ, Արկադիկի արած հերոսությունների մասից իր մարտական ընկերները ես չեմ տեսել, ես չեմ եղել մոտը, բայց իր ընկերները հավատացած եղեք, ավելի լավ ասեն Արկադիկը ինչ հերոսություններ է արել, ոնց է հերոսաբար պաշտպանել իր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, իր քույրերին, մայրերին, եղբայրներին, տատիկներին, պապիկներին, մեզ բոլորիս, ու հիմա այդ բոզի տղեկը կներեք, մայրեր, քույրեր, իրենց թույլ են տալիս, որինչ է Արկադիկը իրենց կոկորդին ոսկուր ա եղել, որ թույլ չի տվել, որ սրբորեն պաշտպանել ա ժողովրդի ընտրության իրավունքը, որ դրանց դեմ առել ամեն ինչ, ամեն են խոլիկանական քայլերի, որ դրանք դիմել են, մարդկերանց վախեցրել են, մարդկերանց ուզացել են կաշարտա, մարդկերանց, չգիտեմ, իրանց այդ 20-25 տարվա օրակարգով մարդկերանց այդ հարց են ունացել, Արկադիկը իր քաղաքում այդ ամենը, այդ ամենի դեմ առել է, եւ իր ժողովրդի թիգունքին կանգնած եղել, եւ սրանց թույլ չի տվել լիշնի քայլեր անեն այս 10 ովչիկներին, աբիժնի կպած եսի մինչի ազդեցության տակ գալիս են, Արկադիկին ժամը 12-ին տնից կանչում են ու ծեծում են, երդվում են ամբողջ ընտրություններով, վաղը մինչև ժամը 3-ը, այդ տհաստները, այդ խուլիգանները, այդ աբիժնիկ տասոչիկ բոզի տղեկը, ես ուրիշ ազգ հերոս տուղու վրա ձեր բարձաստողը բոզի տղայա, այդ թռասներ, կներեք մայրեր, քույրեր, այդ թռասներ, այդ պատերազմից թռասներ, զենքեր գողացած թռասներ, այդ ազգային ժողովի շենք մտնողներ, կառավարության շենք մտնողներ, այդ դողի գողցողներ, այդ սրբապիղսներ, դուք ձեր եք բարձրացել մեր ընկերոջ վրա, այ աբիժնիկներ, սիրելի ընկերներ, վաղը մինչև ժամը 3-ը, եթե այդ 5 հոգին մեկը փախածա, այդ 5 հոգին չարժանացան օրենքի ուշադրության կենտրոնում, ուշադրությանը, ու մենք հետևողական ենք լինելու, հետևողական, ապա 3-ից 1 րոպե Արկադիկի ընկերները կանցնեն գործի։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում, այդ թափթփվածներ, ձեր ոչ չքեղ մեքենաները, ոչ չքեղ փողերը ձեզ իրավունք չեն վերապահում, որ դուք ոնց ում հետ ոնց ուզենակ այդ ձևել վարվեք, դուք ճակատրագային, ճակատրագրային սխալ եք թույլ տվել, ձեր միակ փրկությունը, որ հենց հիմա փախնեք Ադրբեջան, ձեր միակ ապահով տեղը տեղալնելու, ձեր միակ փրկությունը Ադրբեջանն է, քանի ժամանակ ունեք, տալիս ենք այդ հնարավորությունը, փախեք, նորից եմ ասում, ոչ ձեր փողերը, ոչ ձեր ջպերը, յաշիկի չգիտեմ ինչերը, լսեք ինչ եմ ասում, արա, չնայեք ձեր փողերի քանակին,
ու ձեզ հույս տակ, որ դուք վերջն եք, ձեզնի ծենյան աշխարհ չկա, ձեզնի ծենյան ճիշտ չկա, ձեզնի ծենյան մարդկություն չկա։ Մենք ձեզ կսատկացնենք, կխեղդենք, լսում եք արա, կխեղդենք ձեր շքեղ մեքենաների մեջ, ձեր այդ շքեղ փողերի մեջ, խեղտամահ կանենք։ Դուք անցել եք կարմիր գծերը, այ աբիժնիկներ, այս երկրում պետք է կարգու կանոն հաստատվի, պետք է հաստատվի կարգու կանոն, ու հաստատվելու դրանում որևէ մեկը թող կասկած չունենա։ Դուք խուլիգանություն եք արել, դուք աբիժնիկ, աբիժնիկ եք եղել, ձեր աբիժնիկությամբ 6 հոգով գնացել եք 42 պատերազմին մասնակցած տղուն տնից կանչել եք, երեխու անչապահաս երկու երեխու աշկի դեմը 7 հոգով ծեծել եք։ Ես ձեր մաման, ձեր այդ 6-ի մաման ես, ուրեմն ասում եմ եւ ուղի եթերս վերջացնում եմ, արկածի ընկերները, բայովոյ մարտական վիճակով արդեն ոտքի են հելած, եթե միջև ժամը 3-ը վաղը չարժանացան իրավապահ մարմինների ուշադրության կենտրոնում, իրեքանց մեկ ռոպեյում արժանալանու են արկածիկի ընկերների ուշադրության կենտրոնում, հավատացած եղեք, ձեզ փրկող չի լինելու, ոչ ձեր ճպերը, ոչ ձեր ճպերն են ձեզ փրկելու, ոչ ձեր փողերը, մենք ձեզ խեղտելու ենք ձեր փողերի, ձեր այդ ճպերի մեջ, երդվում եմ ամբողջ ծրբություններով, երդվում եմ արկածիկի 42 օր հերոսաբար կատարած գործով։ Վաղը 3+1 դուք կարժանանաք արկածիկի ընկերների կնհատականի։ Այսքանը Աստված մեզ հետ ամեն ինչ լավ է լինելու։ Որևէ փող այդ, որ սես ստից իրանց դրել են 2 կոպեկ փող ունեն, որևէ մեկի մենք թույլ չենք տա, այդ փողով լավ տղեք խաղան, փողով եսի ինչեր անեն, գան մտնեն մաքուր մարդկերած մեջ իբր մտահոգված են երկրի համար, արդարության համար, բայց տակից խաղեր տան, մենք դա թույլ չենք տալու, եւ քացու տակ են քցելու։ դուք անցաք բոլոր կարմիր գծերը, սա դուք պետք չանեք, դուք անցաք բոլոր կարմիր գծերը, մեղքը ձեր վիզը։ Պաստորեն ժամը 12-ին 2 անչափահաս երեխու աչքի դեմը, այ աբիժնիկներ, ինչա որ մարդը ձեզ պրոցիվ աղել, իր քաղաքական հայացքները ուրիշ աղել, ձեր ուրիշ աղել, ու պրիտոմ արա 42 օր պատերազմի մասնակից աղել, դու կանչեք 2 անչափահաս երեխու աչքի դեմը քացու տակ գցեք, ժամը 3+1 արկածիկի ընկերները մեր հերոս աղբոր ընկերները բայևոյ վիճակով հերնմեն գործի։ Երդվում եմ ամբողջ սրբություններով, երդվում եմ ամբողջ սրբություններով, դուք բռնվեք այ աբիժնիկներ, տեսեք խփելը ոնց է լինում։ Դուք պետք չանեիք, ձեզ ոչ քոչարանն է փրկել, ձեզ որևէ մեկը չի փրկելու, ձեր միակ փրկությունը դուք այսօր փախնեք երկրից, Ադրբեջան, փախնեք Ադրբեջան, ձեր միակ փրկությունը էդի անելու։ Աստված մեզ հետ ամեն ինչ լավ է լինելու։
Կհանդիպինք։ Բարի գիշեր։